Հաջորդը, ես ուզում եմ ասել, որ վաղվանից, վաղը առավոտվանից քաղաքական խորհրդակցություններ եմ սկսում խորհրդանական ընտրություններին մասնակցած այն ուժերի հետ, ովքեր երկխոսելու, քննարկելու հակվածություն ունեն։ Եվ ես նաև հույս ունեմ, որ ժողովուրդը այս մանդատը տալիս է ինձ, որովհետև մենք այո պիտի մեր երկրի և ժողովրդի պատմության այս փուլում գնանք մեր մշակութային, գիտական, տնտեսական, բիզնես, լավագույն ներուժի, հանրային և քաղաքական լավագույն ներուժի համախմբմանը և ողջ ներուժը մեր երկրի, ժողովրդի, պետության, Հայաստանի և Արցախի անվտանգությանը և բարեկեցությանը ծառայեցնելուն։ Ես նման երկխոսության կոչ եմ անում նաև բոլոր այն կառույցներին, սեգմենտներին, որոնց հետ այս ընթացքում մենք բանավեճ և հակադրություն ենք ունեցել։ Մենք պարզում ենք ձեզ համախմբման մեր ձեռքը, ընդգծելով, որ դա չի կարող որևէ կերպ կասկածի տակ դնել ժողովրդի առաջ մեր ստանձնած պարտավորությունը գործադրելու պողպատե մանդատը և Հայաստանում հաստատելու իրավունքի և օրենքի դիկտատուրա։ Ես հոգևոր և կազմակերպչական երկխոսության կոչ եմ անում նաև մեր երկրի հոգևոր առաջնորդներին, որովհետև հավատում եմ, որ այնինչ տեղի ունեցավ երեք խորհրդանական ընտրություններում, ես դեռ Արարատի մարզում քարոշչական մի հանդիպումներից մեկի ժամանակ էի ասել, որովհետև ձայն բազմած ձայն Աստծո և ձայն բազմած ձայն Աստծո և Աստծո ձայնին առավել ևս որևէ հոգևոր սպասավոր հակադրվելու իրավունք չունի։ Եվ մենք այո պիտի նորոգենք մեր երկրի հոգևոր կյանքը նույնպես, որովհետև մեր երազանքները կյանքի կոչելու համար ըստ տեսության մեզ ընդամենը մի բան չի հերիքել, մանանեխի հատրիկի չափ հավատ չի հերիքել, և մենք մեր սրտու, մեր գիտակցության մեջ պիտի ստեղծենք այդ հավատը, և երբ որ ունենանք այդ հավատը, մենք սարեր շուր կտանք միասին, և մենք կունենանք ազատ և երջանիկ երկիր, ազատ և երջանիկ հայրենիք։